Բարև ձեզ, բարև իմ ազգ, ազգային երկիչ նախագծում օրագիրն է։ Եվ իհարկե ձեզ հետ եմ ես, Տոման, ոչինչ չի փոխվել։ Իմ կյանքում էլ ոչինչ չի փոխվել, բայց դա ընդամենը ժամանակի խնդիր է։ Իսկ այ մեր նախագծում իհարկե շատ բան է փոխվել։ Ինչպես արդեն գիտեք, մենք գտնվում ենք workshop pool-ում, եւ իհարկե բոլորդ գերագույն հաճույքով դիտել եք շլացուցիչ, հուզարատ համերգը, որը տեղի ունեցավ Կիրակի օրը։ Վստահ եմ դիտել եք նաեւ շանթ digital հավելվածով, որովհետեւ մենք արդեն YouTube-ից տեղափոխվել ենք շանթ digital հավելված։ Հետո էլ դեք Facebook-ով եք նկարներ նայել, Instagram-ով եք նկարներ նայել, իմ նկարներն էլ եք նայել։ Արթնացել եմ 6:30-ից, քանի որ պետք է Գյումրից գա Երևան։ Առավոտ շատ շուտ եմ արթնացել, դե որ ձայնը արթնանար։ Սկզբից մի հատ խնձոր եմ կերել, որ ձայնը լավանա։ Նախաճաշ։ Սյութալի խնձոր էր։ Բանանն ու կանաչ խնձորը մաքսիմալ բնական, օգտակար է ձայնի համար։ Իսկ եթե ընդհանրապես երգել չգիտես, գոնե լսի ճիշտ երաժշտություն, գոնե լսի ճիշտ հաղորդում ու հետևիր ազգային երգչին։ Ազգային երգիչ։ Այո։ Եկել ենք մի անգամ Շանթիվի խցանումներ էր, ահա որ վաղ արավոտից ստեղ ենք, ու ցենս տրամադրված, բարձր տրամադրությամբ շուտ եմ արթնացել, ցենս պատրաստվել եմ։ Օրս չէր վերջացել երեկվանից, որովհետև չեմ քնել գիշերը։ Անընդհատ ինչ-որ մտքերով ցենս միջև եկա։ Մի քիչ լարված։ Մի քիչ, բայց դե առանց դրա ինձ թվում ոչ մի արտիստ չի կարա լավ ելույթ ունենալ։ Ես այն եմ հիշում, որ ամբողջ գիշեր երբ որ քնացեի, երազիս մեջ նույն երգը երգում էի։ Չեմ ուզում մտածեմ ինչ որ անցնել չանցնելու մասին, ուզում եմ այդ 3-4 րոպեն ուղղակի վայելեմ բեմը, լավ ելույթ ունենամ ու եւ ժյուրին եւ հանդիսատեսին գոհացնեմ ելույթովս։ Հետո ինչ կլինի, անկեղծ ասած չեմ ուզում հիմա մտածեմ։ Դե իհարկե այս նախագիծը բոլորս էլ ձգտում ենք, որ մենք լինենք երյակում, բայց ամեն դեպքում ով արժանի է թող ինքն էլ երյակում հայտնվի։ Չունեմ անհանգստություն, շատ լավ եմ տրամադրված, հուսով եմ կերկենք շատ լավ, քանի որ միայնակ չեմ, Կարենն էլ ինձ հետ, պատասխանատվությունը ավելի մեծ է, չնայած վստահությունն էլ է շատ մեծ, որ ես էլ ինքն էլ լավ կկատարեմ։ Ես ուզում եմ այն արտիստը դառնալ, որ միշտ պարասնեմ մարդկանց, ու այսօր իմ ամենաառաջին նպատակը ազնիվ խոսք անցնելուց էլ ավելի շատ ուզում եմ մարդիկ ուրախանան այդ մի քանի րոպեն իմ երկերուս։ Պայքարը ահա որ մեծ է, ահա որ մենք 9 հոգի ենք ու 9 ծայրահեղությունից ծայրահեղություն, այսինքն 9 տարբեր աշխարհներ, 9 լարժանի ու չգիտեմ, չեմ պատկերացնում դաժե ինչ կարա կատարվի մի քանի րոպե հետո։ Դե մի քիչ ակտիվ բնույթի երկեր գնում, ահես ես ինձ խելոք նստել էր, ես ինձ մի քիչ փորձում էի ոնց որ միանալ էստրադնի երկողներին, բայց ասում էր քեզ մի քիչ ժողի նման բայ այդ տղա։ Մենք ժող ենք երկում, ճիշտ ասած։ Ասում ա քեզ մի քիչ ժողի նման պահի։ Ժողի նմանը որն է։ Լուրջ։ Ծանր։ Հա, իմ ու Վահեի երկնել ավելի շատ Վահեինը, ինքը մի քիչ բնույթով շատ տխուր է ու ես իմ այդ իննյակի մեջ կան երկեր, որ այդ երկը լսում ես, ասում ես սա ինձ դեզ ոնց երկեմ։ Այդ երկը։ Ինչ սրտով ես երկեմ։ Քարավան։ Ուզում եմ ամենը դեպս այն ինչ որ ընդունակ եմ, այն ինչ որ
իրոք կարամ այդ երկի մեջ անեմ ու ես գիտեմ որ կարամ այդ կարանամ ցույց տամ այսօր։ Անկեղծ ասած մտածում եմ շատ լավ ելույթի մասին, որ իրոք շատ լավ լինի, առաջի հերթին դրա մասին եմ մտածում, նոր հետո անցնել չանցնելու։ Փորձում եմ բոլորի տված խորհուրդները հաշվի առնելով, այդ ամեն ինչ իրար գումարելով ցույց տալ իմ հոգին, իմ սիրտը, իմ երկի միջոցով։ Բարձանալու եմ բեմ ու միացնելու եմ իմ մոտ ամեն ինչ, սիրտ, հոգի, երակ, զարկերակ, ամեն ինչ պիտի միացնեմ, ու որտեվ կամ հիմա, կամ երբեք։ Մի քիչ լարվածություն կա, ինձ թվում է դա բնական է, բայց երգը պատրաստ է, պետք է փորձեմ լավ ներկայանամ և գոհացնեմ հանդիսատեսին, նաև ժյուրի անդամներին։ Երեխեք ետ շատ մտերիմացեր ենք, նույնիսկ Մելքոնը հիշում այմ անուն առաջորդանից Ստելլա է ինձ ասում։ Մաղթում եմ բոլորիս հաջողություն, կարևորը, որ այս վոլնենիը, որ մենք ունենք, էմոցիաները… Անհանգստությունը, հայերեն մտածիր, հայերեն, ազգային մտածիր, որչակ… Խոսենք ոսկեղենի հրաշափառ հայերենում։ Իրոք դժվար, ոնց ասեմ, ինյակը շատ դժվար, հա, ճիշտ եմ ասում, որովհետև բոլորն է շատ ուժեղ են, էդի նկատի ունեմ։ Այսքանը Շանթի եթերում։ Բարի գալուստ ամենաերաժշտական, ամենահայկական, ամենա ազգային երգիչ նախագիծ։ Այն մեր, որ երգինս ես, Սուրբ Եղեցի անունքո, Եղեցի արքայությունքո, Եղեցի կամքո, որպես երգինս երգիս, զարած մեր հանապազով, տուր մեզ այսօր, և թող մեզ պատիս մեզ, որպես և մենք թողունք մերոնց պարտապանած, և մի տան իզնեզի որոցություն, այլ պրկյար զինեզի չարեն, զիկոյ արկարություն և զորություն և հարկ հավիթյանը սավիթներից ամդ Արթուր Խաչենց։ Շատ լավ ենք, շատ ուրախ ենք Արթուրի համար անկեղծ։ Իրոք շատ ուրախ ենք, իրոք արժանի էր։ Շատ լավ երեկ ունեցանք ապրինքը, դե մենք էլ լքում ենք նախագիծը։ Ոչինչ, այսպես է։ Ասում եմ, բայց հետ գալու նպատակով։ Չեմ կարծում։ Չէ, ես չէ։ Հետագայում միանշանակ։ Կաշտը դուխները չգցում։ Հաջողություններն ինձ ուղեկից են լինելու, ես համոզված եմ։ Այս նախագծով սկիզբ ադրվել իմ հաջողություններին։ Նույն էլ ես ինչ-որ զարան ասեց, այս նախագիծը մեզ նոր ընթացք տվեց մեր կարիերային, որով մենք կշարունակենք անպայման։ Արթուրի համար իրոք ի սրտե ուրախ եմ, իսկ ես լացելս ուղղակի լարվածությունն ամիշից, թե չէ դուրս մնալու համար չեմ լացում իրոք։ Լարվածությունը բեմին սպասում ենք, ստեղ սպասում ենք, այդ վիճակն է զուտ։ Կասնի քիչ հետո։ Արջան, մենք քեզ շատ սիրում ենք, հուսանք իրոք կհաղթես այս նախագիծը, մենք քո կողմից ենք։ Ես։ Նարավաթանյան, Կարոս Սահա, Եվ Սարտուրի գնովին, Մելքոն Գրիգորյան, Կարլոս Սահա և Սերգեյ։
Ես իմ ուզածը արեցի կարևորը, ճիշտ է, իմ որ ասում եմ դրան, որ գումարվեր անցնելը, էլ ավելի երջանիկ պահ կլներ, բայց որ չանցա, ինչ անեմ։ Մենակ ուրախ եմ, որ երեխեքն անցան, տենց է պետք է լիներ։ Դե չէ, ես կուզենայի անցնել իհարկե, բայց այսօր հասկացա, որ իրանք իրոք արժանի էին որ անցնելը։ Արփին ասես, չէ՞ որ նախագիծն է տենց պահանջում, որ այս նախագծում կարևոր չի լավ ձայն, մեծ դիապազոն, ուղղակի որպեսզի նորը, նորովի ստանան, նոր երգեր, ավելի համապատասխանեց մեր մյուս մասնակիցը։ Դե ճիշտ ասած, ես էլ միջև վերջը անկեղծ վստահ չէի, որ կանցնեմ, ինչքան էլ լավ է ստացվում, չէ վերջին պահն էլ անհանգստություն լինում է ու պաստորին ճիշտ էի։ Այնքան շնորհակալ եմ, իրոք սենց սկզբից ջղայնացա, որովհետև իմ շատ սիրելի մարդկանց հետ բեմ բարձրացա ու իմ համար իրոք եթե ես կրվեի, շատ պատվով պիտի կրվեի, որովհետև ես կրվելու էի իմոնց, իմ համար այդ արդեն իսկ հաղթանակ է։ Չգիտեմ, ուրախ եմ, շատ մնացած անցնողներին էլ կկարոտենք, թող դուխները չկցեն, ամեն ինչ լավ է, Աստված բոլորիս հետ, մի խոսքով։ Կարլոսը ասաց։ Շատ բան ունեմ կիսվելու ժողովրդի հետ ու ինձ համար շատ մեծ պատիվ էր այսօր ներկայանալ նորից այս բեմում և նորից փոխանցել իմ սերը և իմ զգացմունքները իմ հայ ժողովրդին, ինձ համար դա մեծ պատիվ էր, նույնիսկ եթե չանցնեի, բայց շատ շնորհակալ եմ, որ ընդունեցին և ես անցա այսօր։ Ես ձեզ սիրում եմ։ Իսկ ես ձեզ ասում եմ ցտեսություն, կհանդիպենք հաջորդ ուրբաթ արդեն նոր թարմացված օրագրում։